Վենեսուելայի ուղարկված ռուսական զորքը որևէ մեկին չի սպառնում, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփինի պատասխան։ Սպիտակ տան ղեկավարը նախորդին հորդորել էր Կրեմլին դուրս բերել իր զորքը Կարակասից, զգուշացնելով, որ Վաշինգտոնը կարող է ցանկացած քայլի դիմել այդ նպատակին հասնելու համար։ Մեր մասնագետներն այնտեղ են ռազմական ոլորտում երկկողմ համագործակցության մասին պայմանագրով, ասել է Զախարովան, ընդգծելով, ռուսները Կարակասում կմնան այնքան, որքան անհրաժեշտ կլինի։ Ռուսական ռազմական ինքնաթիռները մոտ 100 զինվորների հետ Վենեսուելային ժամանել այս շաբաթ սկզբին, ավելի խորացնելով երկրի ներքաղաքական ճգնաժամը։ Արևմտյան տասնյակ պետություններ, այդ թվում Միացյալ Նահանգները, Վենեսուելայի ժամանակավոր նախագահին ճանաչում ընդդիմության առաջնորդ Խուան Գուայդոին։ Մինչդեռ ավտորիտար կառավարմամբ հայտնի Չինաստանը, Թուրքիան և Ռուսաստանը պաշտպանում են գործող Նիկոլաս Մադուրոին։ Վիլնյուսի դատարանը մեղավոր է ճանաչել խորհրդային միության պաշտպանության նախկին նախարար Դմիտրի Յազովին և տասնյակ այլ պաշտոնյաների երկրում 1991 թվականի հունվարի 13-ին տեղի ունեցած ռազմական գործողությունների համար։ Անկախության հռչակումից հետո Յազովի ղեկավարությամբ խորհրդային զորքերը մտել էին Լիտվայի մայրաքաղաք, Բալթյան Հանրապետությունը խորհրդային միություն վերադարձնելու նպատակով։ Սկսվել էին բախումներ, 14 մարդ զոհվել էր, 600-ը վիրավորվել։ Գործով մեղադրանք էր ներկայացվել Ռուսաստանի, Բելարուսի և Ուկրաինայի 67 քաղաքացիների, նրանց մի մասը մահացել է, շատերը Լիտվայի տարածքում չեն բնակվում։ Դատարանը նրանց, այդ թվում խորհրդային միության մարշալ Յազովին, մեղավոր է ճանաչել և դատապարտել հերակա կարգով։ Զոհերի հարազատները հայտարարել են, արդարությունը հաղթեց, թեկուզ 28 տարի անց։ Ինձ համար կարևոր է, որ բոլոր նրանք, որ կազմակերպել և իրականացրել էին այդ հանցագործությունն ընդդեմ խաղաղ բնակչության, դատապարտեն կալանքի և նրանց մեղավորությունը հաստատվի դատարանով։ Ռուսաստանն ավելի վաղ այս դատաքննությունը որակել էր քաղաքական գործընթաց ու պնդել, թե այն որևէ կապ չունի մարդու իրավունքների պաշտպանության հետ։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Փոմպեոն հույս է հայտնել, որ առաջիկա օրին Վաշինգտոնը արևմտյան դաշնակիցների հետ կհայտարարի Կրեմլի նկատմամբ նոր պատժամիջոցների մասին՝ Ղրիմի բռնակցմանն ու Ուկրաինայի դեմ շարունակվող ռուսական ագրեսիային ի պատասխան։ ՆԱՏՕ-ի անդամ պետությունները կհանդիպեն ապրիլի 4-ին Վաշինգտոնում՝ դաշինքի հիմնադրման 70-ամյակը նշելու։ Նախագահ Ռեջեփ Էրդողանը մեղադրել է Միացյալ Նահանգներին ու արևմտյան մյուս պետություններին ու պնդել, թե արևմուտքը հարձակման է ենթարկում Թուրքիայի տնտեսությունը Կիրակի կանալիք տեղական ընտրություններից առաջ։ Վճռորոշ քվեարկության շեմին թուրքական լիրայի փոխարժեքը սկսել էր տատանվել, իսկ այսօր արդեն մոտ 5% անկում է արձանագրել դոլարի նկատմամբ։ Փորձագետները պնդում են, որ լիրան տատանվում է կառավարության ինտերվենցիաների և թվացյալ կայունություն ապահովելու փորձերի պատճառով։ Սոցիալական հարցումների համաձայն տնտեսական ու քաղաքական վերջին վայրի վերումներից հետո Ռեջեփ Էրդողանի կուսակցությունը կարող է այս շաբաթվերջին կորցնել իշխանությունը մայրաքաղաքական կարայում։ Թուրքմենստանում դպրոցականներին պարտադրում են գնել նախագահ Գուրբանգուլի Բերդիմուհամեդովի գրքերը և նվիրել դրանք դպրոցների գրադարաններին։ Ազատության թուրքմենական ծառայության հաղորդմամբ նախագահի հեղինակած գրքերն արժեն մոտ 400 մանաթ, $20։ Ծնողներին բացատրել են, որ այսուհետ դպրոցներում կազմակերպվելու են նախագահի գրքերի մշտական ցուցահանդեսներ։ Գուրբանգուլի Բերդիմուհամեդովը առնվազն 40 գրքի հեղինակ է, որոնք պատմում են ձիերի, միջազգային քաղաքականության ու հայրենասիրության մասին, եւս մեկ 10 հատորյակ էլ նվիրված է Թուրքմենստանում աճող տեղաբույսերին։